Ayrıca ilk tane açan tarafım Mac'ın demişti. Ayrıca ilk tane nevaçvum en ammenor. Bence en demiş tarafı ayrıca ilk tane çıkan. Vat vortineren aynı vortinere vor irenz hayreri tantere irenz tanere çem bartsatsun. Vat serundneren ay serundnere vor irenz hayreniknere norits çem gtnum. Voch mi jarank, voch mi serund, vorterits ev umits el servats lini, menk entmisht apahovagrvats che ptchanalu jangits. Եվ եթե կարծես ապահովագրված է, ավելի լավ հարևանի համար, որ քո հացն ու ջուրը հավիտյան քաղցր գիտի։ Եվ քեզ ուրեմն շատ գիտի, եւ քո կանանց հարճեր, եւ միշտ ամեն լուսաբացի ու աստծո ամեն մայրամուտի հետ փորձելու է պարիսպտրիտ ամրությունը։ Պարիսպտ, եթե ամուր եղավ ու շները զարթուն, նա քեզ հարևան է մնալու։ Ոչ չար, ոչ բարի, հարևան։ Հորդ տունն ու Փարիսպը եւ անունն ու համբավը քո ձեռքով ու քեզնով եթե նորոգ չգտավ, դու ուրեմն չկաս։ Հետո գնա նստիր օտար երկինքների տակ ու փախստականի տանջված ոտները տրորելով գանգատվիր սրտիդ ուզածի չափ, թե ախ հորս Բերթերն ու Փարիսպները, հորս Արտերն ու Այգիները, հին վեհագույնների մեջին բարձր նախնու շուկն ու փարքը։ Իս քոնը, քոնը, քո անձնականը, քրտինքի քո կաթիլը քո դրաստունքի, քո արանշիթը, քո սահմանների վրա բերանը ծվատող քո համբույրը այն երկրին, որ գուցե իսկապես քո նախնումն էր, բայց այսօր արդեն քոնը չէ։ Օտար դատավորների առջև կանգնած զրկվածիդ մեջ չէ, որովհետև երկիրը տապավինեցիր նախնյաց պարիսպներին ու նախնուտ աստծու զորությանը։ Աստծո տված բնույթը գիտես, Աստված միշտ արթուն ողջերի հետ է։ Հայրենիքը, հայրենիքը դու ես, իմ ապրած ժամանակի մեջ։ Կա այդ ժամանակի մեջ քո ծննդյան ճիչը, քո կյանքի երգը, կյանքի քո կարոտը, քո շարաչուն ընդվզումն ու տիրական համբերությունը։ Լուրը, լրում է, չկա քո երգը քո ժամանակի մեջ, չկաս դու, չես եղել, չի եղել իմ ժամանակը։ Ես զինվորս կանգնելու եմ մեն մի անգամ, մի եզակի անգամ ինձ տրված ժամանակի մեջ և ասում եմ, ես ես եմ, ես տեր եմ իմ ժամանակին։ Ես իմ ժամանակի տերն եմ, այս իմ չարչարված երկիրն է, այս իմ չարչարված երկիրն է, որ ես հայրենիք եմ դարձնում, իմ հայրենիքը, իմ պարտությունն այսօր ամեն ինչի վերջն է, Աստված ճանի, անտեր հուշեր չեն լինում, ամեն ինչի վերջն է։ Իմ հաղթանակն այսօր սկիզբն է ամեն ինչի գոյության։ Երեկվա հաղթական կանչերի և այսօրվա իմ փառքի։ Ծնողի սուրբ գերազմանի և երեխայի զնգուն օրվա։ Սկիզբն է ամեն ինչի։